Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, պարոն Արտակ Մանուկյանը այս նախագծի իմ համահեղինակը ավելի քան մանրամասն ներկայացրեց, նախագիծը երկրորդ ընթերցման մենք ընդունում, այնպես որ ես ոչինչ չունեմ ավելացնելու, ես խոսք խնդրեցի լրիվ այլ թեմայի մասին խոսելու համար, երեք Հայաստանի Հանրապետությունում գրանցվել է հերթական զոհը ընտանեկան բռնության, Գյումրիում ծեծի ենթարկվելուց և 8 ժամ ըստ դատախազության տվյալների 8 ժամ այդ վիճակում մնալուց հետո հայտնաբերվել է չափահաս կնոջ դի և նրա 13-ամյա աղջկա ծանր մարմինը, որը ծանր մարմնական վնասվածքներով տեղափոխվել է հիվանդանոց, հոդված է առաջադրվել դիտավորությամբ առողջությանը ծանր վնաս պատճառելով անզգուշությամբ առաջացնելով տուժողի մահը հոդվածով, և սա 2020 թվականի արդեն երրորդ զոհն է, և ճիշտ այնպես, ինչպես մենք ունենում ենք անթույլատրելի մեզ թվով միջադեպեր բանակում, նույն դրամաբանությամբ նաև բռնությունը ընտանիքում անթույլատրելի է և խարխլում է այդ կարևոր ինստիտուտի նկատմամբ վստահությունը։ Ընդամենը երկու օր հետո մեզանից շատերը մարտի 8-ը կնշեն, փուչիկներ կառնեն, ծաղիկներ կառնեն, կանանց կնվիրեն, կենացներ կասեն, միջդեռ շատ ավելի կարևոր է, որ մենք հասկանանք, որ մեր որպես քաղաքացի, պատկան մարմինների, ոստիկանության, դատախազության դերը պետք է վերաիմաստավորի, որպեսզի նման դեպքեր այլևս տեղի չունենան և բռնությունը իրապես արմատախիլ արվի մեր հասարակությունից։ Նազելի Բաղդասարյան, հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, հայցում եմ ձեր ներողամտությունը, բայց խոսելու եմ կրկին երեկվա կատարված թեմայից, շնորհակալություն այդ իմ գործընկերոջ Համազազ Դանելյանին։ Դեպքը տեղի ունեցել Գյումրիում, մեկ քաղաքում, որտեղ գրեթե բոլորը բոլորին ճանաչում են, և տեղի ունեցել ցերեկային ժամին բնակելի թաղամասում, որը բավականին խիտ բնակեցված է, հասարակության անտարբերության ներքո։ Ինչու եմ սա շեշտում, որովհետև տարբեր լրատվամիջոցներին տրված հարցազրույցներում հետո հարևանները փաստել են, որ այդ ընտանիքի անդամները պարբերաբար կապտուկներով եղել են։ Սա հասարակության անտարբերության մասին է խոսում, և ցավոք, երբ մենք խոսում ենք, որ մեր հասարակության մեջ կա բռնություն, ոմանք փաստում են, որ չէ, դա չկա, մեր ազգային նկարագրին և արժեքներին հարիշ չէ, կա, հարգելի իմ գործընկերներ, կա, և ցավոք սրտի այնքան է սերտաճել, որ շատ մարդիկ սառնասրտությամբ էին անգամ վերաբերվում, իսկ նախորդային համացանցում այն տեղատարապը վիրավորանքների, որն արդեն մահացած կնոջ հասցեին էր հնչում, զարհուրելի էր։ Ծանր է դեպքը, որովհետև եթե մենք շարունակենք անտարբեր ձևանալ, ապա այս դեպքերը գնալով կշատանան։ Սա դեպքեր, որը շատ ծանր ավարտ է ունեցել և պարզ է, որ հասարակական բարձր հնչեղություն ունի, բայց քանի նման դեպքեր կան, որոնց մասին մարդիկ լռում են։ Երիտասարդ կինը կորցրել է կյանքը, երեխան ծայրահեղ ծանր վիճակով տեղափոխվել է Գյումրու հիվանդանոց, այնուհետև բավականին ինտենսիվ աշխատանքների արդյունքում կես գիշերին տեղափոխվել է Սուրբ Աստվածամայր հիվանդանոց, այժմ գտնվում է վերակենդանացման բաժնում, գլխուղեղի սալջարդ, կրծքավանդակի սարջջարդ, գիտակցության կորուստը և արհեստական շնչառությունով է շնչում, 13-ամյա մեկ աղջնակ։ Անկեղծ եմ ասում, հուզմունքը դժվար է զսպել, որովհետև շատերը նաև այս դահլիճում, երբ խոսում ես բռնությունների մասին, փորձում են անտեսել ու ասել, որ դա դրսից սերմանված ինչ-որ արժեքներ են, որոնք մեր ազգային նկարագրին և բարքերին հարիշ չեն։ Ես կոչ եմ անում ավելի սթափ նայել իրավիճակին
եւ ձեռնարկել անհրաժեշտ միջոցներ նաեւ իրավական դաշտում։ Մեզ անհրաժեշտ են այնպիսի օրենքներ, որոնք կբացառեն ցանկացած տեսակի բռնությունը։ Շնորհակալություն։